Վաշինգտոնի կողմից Հայաստանին առաջարկվող փոքր հզորության մոդուլային ատոմակայանները իրականում գոյություն չունեն և առայժմ գտնվում են միայն նախագծային փուլում։ Այս մասին հայտարարել է ՌԴԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Հասկանալու համար՝ աշխարհում արդյոք արդեն շահագործվում են ամերիկյան փոքր հզորության մոդուլային ռեակտորներ, թե խոսքը դեռևս փորձնական կամ նախագծային փուլում գտնվող տեխնոլոգիաների մասին է, թեմայի շուրջ խոսել ենք էներգետիկ փորձագետ Արամ Արջանյանի հետ։ Մոդուլային ատոմային ռեակտորներ շահագործվում են Ռուսաստանում և Չինաստանում։ Շինարարություններ են ընթանում տարբեր երկրներում, օրինակ՝ Արգենտինայում այս էլ 30 տարի կառուցվում է այդպիսի մոդուլային ռեակտոր։ Բայց վերջնական փորձ մենք ունենք, որի հիման վրա կարող ենք նաև Հայաստանում կառուցել մոդուլային ատոմակայան։ Այստեղ ես կարող եմ հենվել միայն հայտարարությունների, պաշտոնական հայտարարությունների վրա։ Վերջերս տարածքային կառավարման նախարարը հայտարարեց, որ այդպիսի որոշում է կայացված, սակայն վարչապետի հրամանագրով ստեղծված հատուկ միջգերատեսչական մասնագիտական խմբի կարծիքը այդ ուղղությամբ հրապարակված չէ։